Մենք ի սկզբանե արդեն անհավասար պայմանների մեջ ենք։ Ուրիշ տարբերակներ չկան այս ինքնարժեքը իջացնելու, որ կարանանք 3-6-ով սպիրտ են ծախում, այնտեղ էլ կվաճառեն սպիրտը, ճիշտ է, 3-6-ով։ Ավելի այժմ կծախեն, արդեն անհավասար պայմաններ են, ու չկա ինչ-որ տարբերակ, չկա տարբերակ ավելի ինքնարժեք միջացնելու, մենակ ես 100 դրամը խոչ կամ ասեն 21 ցենտ չի։ Մի հեկտարից 5 տոննայի փոխարեն 25 տոննա խաղ է պետք մտցրել, ինքնարժեքը ճիշտ են ավտոմատ։ Սենց թե այնպես մենք մեկա շուկա կորցնում ենք, ուրիշ բաներ էլ պետք է մտածեք, որ ինքնարժեքը ճիշտ է։ Ավտոմատ տեղում ինչու՞ 5 անգամ։ Որովհետև սենց ասեմ, մենք ունենք շատ ճանաչված բրենդներ, որոնց հետ կապված ասենք ես գնով կարող է իրանք առնեմ, բայց քիչ ճանաչված բրենդների համար ահագին դժվար կլինի ես այդ շուկայում իրանց տեղը մշտական պահել, որովհետև ընդեղից էլ քիչ ճանաչված բրենդները ավելի էժան գնով կլինեն, ու այսօր մենակ այդ շատ ճանաչված բրենդների համար իհարկե կան այդ կա պահանջը, բայց այն մնացածի համար ասենք Ռուսաստանային երկիրն է, որ տարբեր կատեգորիայի սպառողներ կան ու նրանք այդ ավելի շիր պատրեպի վրա են աշխատելու, բավականին մասնա բաժին է կորեն։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։